չույն սիրել է հեռուստադիտողներ, Արմենիա հեռուստանկերության եթերում Comments հաղորդաշարն է, իսկ դա նշանակում է, որ մենք այս րոպեների ընթացքում մեկնաբանելու ենք ամեն ինչ, անգամ այն ամեն ինչը պարզապես մեկնաբանության կարիք չունի, այնպես որ բոլորը նստած դիտում եք Comments և ես սկսում եմ իմ մեկնաբանությունները։ Մենակ ինչ չտենան, եթե ինձ տեսան, վերջ։ Վրաստանից էր գալիս։ Բան էլ է, ապե, պետքա ու խառնվենք։ Ասում են մի տղա շատ ակտիվ կյանքով էր ապրում, խաղում էր թենիս, ֆուտբոլ, շախմատ էր պարապում, ավտոմրցույթների էր մասնակցում, բայց մի օր ամեն ինչ շատ արագ վերջացավ, համակարգիչը փչացավ։ Արի դուրս հլա, ես քո համար վերջի զանգ չի, որ շատ տրվաններն ես մտնում։ Երբ քո ընկերը բուսակերա լինում։ Աշխատավարձը էլի ուշացրեցին։ Ասում են, որ յուրականչուր ընտանիքում կնոջ ամենասիրած 3 արտահայտությունները հետևյալն են. Ես մոռացա, ես ուզում եմ և մոռացա ինչ էի ուզում։ Մանր փող չկար, մանրի տեղակ ես մեքենան տվեցին։ Նա սխալ էր թույլ տվել ու եկել էր շեֆի մոտ։ Ուր ես, գալիս եմ, արդեն պատյեզդում եմ։ Եթերում Comments-ն է, ինչպես գիտենք, ինչքան մարդկությունը կա, այնքան կան կոնֆլիկտներ պետությունների միջև, և այսօր մենք անդրադառնանք մի կոնֆլիկտի, որը ինչքան ինձ հիշում եմ կա, խոսքս Իսրայելա-Պաղեստինյան հակամարտության մասին է, իսկ Comments-ին հաջողվեց պարզել, թե երբ է իրականում սկիզբ առել այս հակամարտությունը։ Ավրահամ ռոդիլ Իսահակա, Իսահակ ռոդիլ Իոհաննա, Иоанн родил Иуду и братьев его, Фареса и Зару, от Фамиры. Фарес родил Эсрома. Эсром родил Аникадау. Իսկ այս պահին սիրել հեռուստադիտողներ ներկայացնում ենք տեսաշար, որի մեջ տեղ են գտել ձեր կողմից ուղարկված լուսանկարները։ Պահ, ես ինչ ենք անում շախով։ Շանը աչքով էին տվել։ Հլը սպասի տենամեն փող ուզողը գնաց, թե հլը ստեղա։ Իսկ ինձ երբ ստեղից կազատեք։ Սրանից ո՞րն է հարևանինը, այդ դրանով մաքրենք։ Այ հիմա լրիվ պատրաստ եմ, կանչեք դրան ներս։ Նայ, եթե տեսնես իրան խելոք չի պահում, զենքը այսենց կպահես վրեն։ Երբ բժիշկը ասում է մի հատ լեզութանի կոկորդը տնայեմ։ Ես 5 կիլոանոցը վերցրու, մեջը հաստատ կարմիրա։ Իսկ այս պահին անցնենք տեսանյութերին, դուք ինչպես եք խորոված ուտում։ Հիմա բոլորդ կասեք, բայց պարզ չի, ոնց որ ընդունված է, ուրեմն ասեմ, որ ավանդական խորովածի ձեր ավանդական ուտելու ձևը սխալ է, ճիշտը մեր հեռուստադիտողի տեսանյութում։ Մաշ ջան, մի հատ այդ մաշինայի հարցը կարգավորի, քեզանից լավ ոչ ոք չի կարա, Մաշ ջան, դավայ, դիտենք Աննա Մարգարյանի տեսանյութը, այ ապրես։ Մաշ, Մաշ սուկա ես գնում։ Ասում են, որ կա մարդկանց մի տեսակ, ովքեր ցանկացած պայմաններում կարող են բացել ցանկացած դուռ։ Նման բան տեղի ունենում նաև կատուների մոտ։ Դիտենք մեր հեռուստադիտողների ուղարկած տեսանյութը։
մենակ չեն պարում, տանգոն ճիշտ է, մենակ չեն պարում, բայց հետո թողում են մենակ ու գնում են, դիտենք Թագուհի Հակոբյանի տեսանյութը։ Մեր հաջորդ տեսանյութը ուղարկել է Միլենա Ղազարյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք շատ տրամաբանական, գլխով դիպուկ հարված։ Ղարաբաղի գյուղից գինի։ Հիմա որ հետ բաց է։ Լուսանկարներին և տեսանյութերին մենք դեռ կանդրադառնանք, իսկ այս պահին ներկայացնում ենք մեր հաջորդ էջը, տրվում է հայտարարություն։ Տրվելը տրվում է, բայց թե ինչի ոչ ոք չգիտի։ Գրիլ, դե կարող է այնքան է սոված, որ պիցան աչքերումդ գրիլա դառնում։ Մանկավարժական, որ մյուս անգամ լսեք մանկավարժականի մասին, հարցեք որ մեկը։ Ճիշտ քյաբաբ, գիտեք ինչքան է ճշտի համար այս քյաբաբը պայքարել։ Ռամը ինձ օգնական։ Ասում են մի մարդ այնքան համեստ էր, որ երբ պարտքով փող էր վերցնում, ամաչում էր վերադարձնել։ Ինչ է կատարվում մազոխիստի զուգարանում։ Ինքը չէր կծում, ուղղակի շատ էր հաչում։ Այս մեկը շատ խոզ աղջիկ էր։ Մենք շարժում ենք առաջ և ներկայացնում մեր հաղորդաշարի աստղային էջը, որի ընթացքում ճանաչված և սիրված մարդիկ հայտնվում են շատ հետաքրքիր իրավիճակներում և այսպես ճանաչված հայերը անճանաչելի իրավիճակներում։ Ասում են, որ նվերները լինում են երկու տեսակի, նվերներ, որոնք ձեզ դուր չեն գալիս և նվերներ, որոնք դուք երբեք չեք ստանամ։ Այ հենց սա կոչվում է սև հաշվապահություն ու սևով աշխատել։ Կապի բրդենք խոդ ընգնի։ Ինտերնետը ջրի գին էր դարել։ Մենք շարունակում ենք և ներկայացնում ձեր սիրված էջերից մեկը, որտեղ այս եթերաշրջանում, ինչպես գիտեք, ակտիվ մասնակցություն ունեն մեր հեռուստադիտողները և այսպես ձեր սիրված էջը մեր եթերում։ Իմաստը էջը։ Դե հիմա էտա։ Մենք շարժում ենք առաջ և կրկին անդրադառնում ձեր լուսանկարներին և տեսանյութերին։ Ժողովուրդյան հարս եմ բերել տուն։ Ոնց է, կարող է պամադաս քիչա մի քիչ ավելացնեմ։ Դե հիմա թող մեկն ու մեկը փորձի արթնացնի։ Միշտ էլ լավ ես քեզ գում, երբ աջ ձեռքդ ու ձախ ձեռքդ քեզ պահում են։ Սանտեխնիկի վատությունը տանտերերին։ Ապեր դու սև խաղացող ես, հաստատ դու սև ես։ Այն Գերջան, դու գժվել ես, ինչ ես խոսում։ Նոր տեսակի մազահեռացում, քաշում ես միանգամից։ Ախ, ես ոնց էի քնել, ինչ խմել էինք խմել երեք։ Իսկ հիմա անցնենք տեսանյութերին, մենք բոլորս իհարկե լսել ենք այս արտահայտությունը, դու քեզ հայելու մեջ տեսել ես,
Մեր այս տեսանյութի հերոսը հստակ կարող է տալ այդ հարցի պատասխանը։ Այո, նա իրեն հայելու մեջ տեսել է։ Դիտենք Լիլիթ Գալստյանի տեսանյութը։ Շարունակելով այս թեման նշեմ, որ մեր հաջորդ տեսանյութի հերոսը նույնպես իրեն տեսավ հայելու մեջ ու ոչ միայն տեսավ, մի հատ էլ պաչի կարեց։ Կարելի է արդյոք պատկերացնել, որ շունը կարող է դառնալ ձի։ Այս տեսանյութից ելնելով կարելի է, ուղղակի հետևանքների մասին պետք է մտածել։ Շուտ արա վերցրու, քանի դեռ մարդ չի տեսել։ Արագ։ Դիտենք Դավիթ Ղազարյանի տեսանյութը, որը մենք անվանեցինք Կողոպուտ օրը ցերեկով։ Ապրես։ Բարև ձեզ, այսօր մենք կպատմենք ձեզ, թե ինչպես պատրաստել պիլմենի։ Աստիկ Վարդանյանն է ուղարկել այս տեսանյութը, որտեղ բոլորս կծանոթանանք, թե ինչպես պատրաստել պիլմենի։ Մեր մեջ ասած, երևի ամենաճիշտ ձևը է սա։ Բարև ձեզ, մենք այսօր պիլմենի ենք սարքելու։ Հիմա մենք խմոր սարքենք, հիմա կասենք ինչ ենք մենք շարունակում ենք, ըստ հավաստի աղբյուրների ապացուցված է, եթե հանկարծ կորել եք խուլ անտառում, ապա սկսեք բարձրաձայն խոսել քաղաքականության մասին, հաստատ ինչ-որ մեկը կհայտնվի ու կսկսի ձեզ հետ վիճել։ Ամենաերկար ճանապարհը սկսում է հետևյալ բառերից։ Ժողովուրդ, ես մի հատ կարճ ճանապարհ գիտեմ։ Սկզբում մարդիկ մտածում, հետո էին տպում, հիմա տպում են, հետո նոր սկսում են մտածել։ Մեկ-մեկ ուզես թե չուզես, բայց պետք է լինում, որ տան առաստաղը բարձր լինի։ Եթերում Քոմեսն է, ամռան ամիսներին, երբ շատերն են գնում Սևան, հանդիպած կլինեն մարդկանց, ովքեր ձեռքերով ցույց են տալիս, որ ձուկ են վաճառում, իսկ Քոմենսը իր հերթին պարզեց, որ նման կերպով ձուկ վաճառում են նաև այլ ճանաչված մարդիկ, և անգամ ոչ միայն մարդիկ։ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սակաշվիլի, ԱՄՆ-ի նախկին նախագահ Բարակ Օբամա, Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկել, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտին, ինչպես նաև ուշադրություն, կատու։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր նախորդ հաղորդումների ընթացքում մենք ցուցադրեցինք երկու տեսանյութ, որոնք ինչպես պարզվեց հետագայում ունեցան շարունակություն, և այս պահին անդրադառնանք այդ տեսանյութերին, ներկայացնում ենք առաջին տեսանյութը։ Արևես, սիրունս, я тебя очень-очень люблю. Очень-очень люблю? Очень-очень люблю. Пулю валла мені на Аллаху Акбар. Валла, очень-очень люблю. Кулу валла.
قلت ثلاثة والله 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 وقسما بالله ايه غير اوتشي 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 لوبلو فينيش سيبو كينزا جان غار جان جاني جان سيبو Պարզվեց, որ այս ամենը մեր հեռուստադիտողներին բավականին դուր է եկել և այս պայն ներկայացնում ենք Էլմիրա Պապյանի տեսանյութը։ Գանձս, գորգես, արևս, արևս, սերս, սերս, սիրտս, Մեր հաջորդ տեսանյութում, որը ուղարկել էին մեր հեռուստադիտողները, մենք բոլորս ծանոթացանք Միրան Ծառուկյանի բարեկամի հետ։ Եվ միայն նոր պարզվեց, որ մենք մի քիչ շփոթվում ենք։ Գնամ ծառուկանը բարեկամ չէ, զգագիր ծառուկանը բարեկամն է։ Էլավ։ Էլավ։ Իմ շատ սիրել է հեռուստադիտողներ այս պայն ժամանակն է ասել մեր լավագույն մեկնաբանությունը Էջին և այս պայն եկեք վերիշենք, թե որ լուսանկարն է տեղադրված անցյալ շաբաթ և ում մեկնաբանությունն էր լավագույնը։ Այս շաբաթ լավագույն մեկնաբանությունը Էջում հաղթեց Դավիթ Դանելյանը հետևյալ մեկնաբանությամբ. Նոր հեռուստախաղ, կարմիր թե սև։ Շնորհավորում եմ հաղթող մեր հեռուստադիտողին, իսկ մենք շարժում ենք առաջ և ներկայացնում մեր հերթական Էջերից մեկը, որի ընթացքում ներկայացնում ենք այն ամենը, ինչ տեսել ենք շատ տարիներ առաջ, և այսպես տեսած մարդիկ։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր բաժանորդագրվել են Հլկեմ կենտկոմի և Լենինի անվան պիոներական կազմակերպության հանրապետական խորհրդի օրգան Պիոներ կանչ թերթը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր կրել են ակնոցների գլուխ գործոցը, Ray-Ban։ Մենք շարժում ենք առաջ և այս պայն կրկին անցնում ենք ձեր լուսանկաններին և տեսանյութերին։ Ապագա ուսուցիչ էր մեծանում։ Ամեն մի տարիքում գալիս է ժամադրության համապատասխան մեքենայով։ Ապեր փողը չմոռանաս բերես։ Զենք գրիչ, ում դուր չեկավ գրածդ, սկսում ես հարվածել։ Երկու էռնեք մեկ սրբիչում։ Մի խոսքով, աղջիկների պակաս չի լինի։ Վայս ինչ կերել եմ կերել։ Ալպինիստը տուն է կառուցել։ Իմ մոտ ընդամենը մինուս մեկա, ոչ թե մինուս 35։ Իսկ հիմա տեսանյութերը, առաջինը մեզ ուղարկել է Լուսինե Հակոբյանը, երբևէ պատահել է, որ ձեր հեռախոսահամարին անծանոթ մի համարից հաղորդագրություն գա կամ զանգ։ Եթե չի եկել, ուրեմն հետ չմտածեք, ուր որ է կգա։ Ո՞ւմ ա գրում։ Աղջի, զանգեց մեկին։ Մտավ Վայբեր, ես իմում ա դրել ուրիմ։ Նամակներն ա կարդում իմ այլ ձեր։ Հալա բարիչա, հալա բուչի։ Ոնց որ ասաց, ողջ առողջ, տեմը դու կենաց ասա, դիտում ենք Նուշիկ Մադաթյանի տեսանյութը, Անուշ։ Նորից արա, դե կենաց արա։ Արի։ Դե խմի։ Դե, ողջ առողջ։ Արա ջան, մի արա, արա մի արա, արա։ Անում ես, դե արա, արա ջան, ինչ ասեմ, հայդեպ դուք էլ մի խանգարեք, դիտում ենք հաջորդ տեսանյութը։ Մի արա, արա։ Արա, մի արա։ Արա, քեզ ասում եմ, մի արա, արա։ Արա, ինչ ես լեզվիդ տալի, արա։ Արա, արա, արա։
Արա քեզ ասում եմ մի արա, արա։ Արա։ Արա, արա։ Ո՞վ է նկարել տետրի մեջ։ Դու։ Ո՞վ է տետրը փչացրել։ Դու։ Դու լավ է արել ես, որ փչացրել ես։ Դիտենք Լիլիթ Ղոչիկյանի տեսանյութը։ Էլի փչացրու։ Վայ, դարակա։ Այ, դի դարակա, ծաղիկները նայ, ծաղիկները։ Էս է ժամացուց է։ Էս էլ է ժամացուց։ Էս է դարակա։ Էս է վարակույրա։ Էս է տետրա։ Ո՞վ է նկարել տետրի մեջ։ Ո՞վ է նկարել տետրի մեջ։ Կոպուջուր թատիկներն են նկարել տետրի մեջ։ Ո՞վ է փչացրել տետրը։ Դպրոցի տետրը ո՞վ է փչացրել։ Մի անգամ Սիրունիկ մի աղջկան մի փունջ ծաղիկ բերեցին, իսկ թե ինչ հետևանք ունեցավ այդ ամենը կիմանանք դիտելով Մարիաննա Պողոսյանի տեսանյութը։ Ես հավերժեց ծամացածել մի լիկունը, որի ինչ եկա, որ դիասեց, որ ինքը ուզի շատ ասում, ինքը ինչ ետա ամենը նուվեներ ուղակում, ինքը ետա ուզի Սիրելի հեռուստադիտողներ, իսկ այս պահին անցնում ենք մեր հաջորդ էջին, որը իրենից ներկայացնում է երգող լուսանկար, և այսօր երգող լուսանկար էջում կմասնակցի այս լուսանկարը։ Դու հեռացար, կեզ մորանալ չի լինի, ոչտոց իրտը, երբեք ուրախ չի լինի, եթե կյանք գիտ մեկ անգամ վշտանաս, հովին ամա վիշտը թեթև թող լինի։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք շարժում ենք առաջ և ներկայացնում մեր հաջորդ էջը՝ տարբեր ռեկորդներ։ Դուք գիտեք, որ սովորաբար այս էջում մենք ներկայացնում ենք ռեկորդներ, որոնք դիտելիս շատ հարցեր են առաջանում, սակայն երբ այս էջում մասնակցում են մեր հեռուստադիտողները, ոչ մի հարցեր չեն առաջանում, և այսպես տարբեր ռեկորդներ։ Չասի։ Իսկ մենք շարունակում ենք, ասում են մի անգամ, երբ ամուսնանում էր մի օլիգարխ, տեր հայրը նրան հարցրեց, տեր ես, որին օլիգարխը պատասխանեց, չէ, պայատեր եմ։ Միչև քավորը կա, նորապսակները հա պիտի համբուրվեն։ Տարիները անցան գնացին, իսկ ամուսնուս միայն սա էր մնացել։ Պապ, ազնիվ խոսք դասղեկը սուտ ասում, ես տեղ չեմ եղել։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես հայտնի է, տարբեր հաղորդումներ նկարահանելիս երբեմն պատահում են շատ անհավանական միջադեպեր, և այսպես եթերում են մենք ենք մեր հաղորդումները էջը։ Իրար, իրար նայեցի։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, այս պահին կրկին անդրադառնում ենք քվեարկությանը։ Երեք լուսանկարներ, և տեսնենք, թե որ լուսանկարը դարձավ այս շաբաթվա հաղթողը։ Նախորդ շաբաթ քվեարկությանը մասնակցեցին հետևյալ լուսանկարները։ Քվեարկության արդյունքում հաղթող ճանաչվեց այս լուսանկարը։
սիրելի հերոստատիտողներ, այսօր այսքանը եւ մի փոքրիկ տեղեկություն։ Comments հաղորդաշարը մեկնում է ամառային հանգստի։ Մենք կրկին եթերում կլինենք արդեն աշնանը, սակայն ուզում եմ ասել, որ մենք նախատեսում ենք մեր աշնանային հանդիպումները նոր ֆորմատի մեջ, այնպես որ մեր կապը միմյանց հետ մնում է անփոփոխ։ Մենք մշտապես կապի մեջ կլինենք Facebook-ի միջոցով։ Դուք շարունակեք ուղարկել ձեր տեսանյութերը եւ լուսանկարները մեր էլեկտրոնային փոստի եւ Facebook-յան IG միջոցով։ Եթե ձեր երեխան բացառիկ ընդունակություններ ունի, անպայման նկարահանեք, ուղարկեք այդ ամենը եւ մենք կհավիրենք ձեզ մեր արդեն աշնանային հաղորդումներին։ Նոր եթերաշրջանում սպասում են նաեւ բազմաթիվ անակնկալներ։ Կհանդիպենք աշնանը։ Շնորհակալություն եւս մեկ անգամ։ Շարունակեք դիտել Armenia TV-ի, իսկ ձեզ հետ անփոփոխ Armen Թադևոսյաններ։